ճիշտ այս ժամուն արդեն ճշտված ժամկետը բանակի կողմէ, սուրիական բանակի կողմէ ճշտված ժամկետը ավարտեցաւ եւ սկսան կրակոցները։ Այսինքն քանի մը վայրկյանվա մեջ կամայանայ հանկարծ փողոցը, թե ոչ, բացի քրդական շրջանները, դուրս գալը արգելված չէ որևէ մեկ ժամուն, ազատ են մարդիկ։ Բայց միայն այդ շրջանները մինչև այս ժամը ճշտված է, որ ով որ կուզէ քաղաքացիները դուրս գալ, որովհետև պիտի սկսեն ռազմական գործողությունները։ Այո, մենք նկատի ունենալով, որ քրդական շրջանները արվարձաններ չեն, հեռավոր շրջաններու մեջ չեն, այլ ուղղակի քաղաքի մեջ են եւ հարակից նույնիսկ հայաբնակ շրջաններու, բնականաբար կազդվի։ Օրինակ, երեկ ուշ գիշերէն սկսան զարգը, մինչեւ առտուվա դէմ հրետանին, հրասանդերը, ափսոս որ նաեւ հալեբահայերու տուներու վրա հրասանդեր ինկած են։ Փառք Աստծո, վիրավորներ կամ զոհեր չկան, հազար փառք, բայց այդպես սկսենք, չնայած այդ վախը, որ կապվի այդ վայրկյանին, երբ որ հրասանդը կիյնայ, շատ ահավոր է, այսինքն հոգեկան վնասը նորէն վիրավորանքի չափ, եթե չըսեմ ավելի ծանր է, նյութական վնասներ են առայժմ արձանագրված, բայց լարված է տակավին կացությունը։ Միաժամանակ նշեմ, որ հայ համայնքը կացության տերն է, հայտարարած է, որ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու ներքնասրահը պատրաստ է ընդունելու մեր հայրենակիցները, անոնք, որոնք կզգան, որ իրենց պայման չէ տունը վնասված ըլլայ, կզգա, որ ինքը ապահով չէ, կրնայ դիմել եւ ապաստանարան գտնել այդտեղ։ Նաեւ Սուրիահայ օգնության խաչի դարմանատունը բաց է առողջապահական պարագաներու համար, հուսամ ավելի լարված չդառնար եւ համաձայնության կհասնեն։ Կան հայեր, որոնք նախընտրել են տանը չմնալ եւ գնալ եկեղեցու նախասրահում ապաստանել։ Այո, կան հատուկ պարագաներ եւ կան, օրինակ, նախընտրած են իրենց ազգականներուն տունը, հա, այսինքն իրենց բարեկամներուն, ազգականներուն տունը երթալ եւ կան, որ, այո, կնախընտրեն, օրինակ, միայնակ մարդիկ կան, եթե կիներ, տարեց տղամարդիկ, իրենք ավելի իրենք իրենց ապահով զգան սրահին մեջ, այո, ինչու չէ, կա։